Ես Դավիթ Ղազարյանն եմ, ծնվել եմ Հայաստանում, Ռյազդան քաղաքում, 28 տարեկան եմ։ Ուսումը շարունակեցի Մոսկվայի ժամանակակից արվեստների ինստիտուտում, ջազային ֆակուլտետում։ Մասնակցել եմ վոկալիստների միջազգային մրցույթին, որը կոչվում էր Միր, գրավել եմ առաջին տեղը։ Ժամանակը սիրում եմ անցկացնել ընկերներիս հետ, նաև սիրում եմ էքստրիմ, սիրում եմ բոուլինգ, սիրում եմ քարտինգ, տարբեր ադրենալինով հարուստ խաղեր։ Դավիթ Ռեյ, այդպես է որոշել, Դավիթ, բարի երեկո, բարև, ուրախալի է, որ հայերենը չեք մոռացել, Դավիթ, ինչու Ռեյ և ոչ Ղազարյան։ Այնպես ստացվեց, որ ես Մոսկվայում աշխատում էի Ռայ ակումբում և անգլերենով արդեն как бы произношение։ Ստացվեց Ռեյ։ Եվ դուք մնացիք Դավիթ Ռեյ։ Вам удачи. Сцена ждёт вас. Բեմը սպասում է, համեցեք։ Ուզում եմ մաղթել հաջողություն նախագծի բոլոր մասնակիցներին և հուսով եմ կտեսնվենք հաջորդ փուլերում։Մայստրո, միչև դու խոսես, գիտես ինչ եմ ուզում ասեմ, իմ վրան նենց է ազդում, որ օրինակ իմ երկը ինքը երկեցում ենք, ոչ մեկը չպտտվեց իմ չեք պատկերս։ Ես դրամար հեշտ երջի, Արմեն ջան, ասում, լսում ենք։ Ազիր ջան, չի գիտեմ, ակնհայտ էր, հենց հասար ուրեմն կուլմինացիային, զգացիր, ինչ արեցիր, ասա, դու ասա, ինձ հետ աշկերա, սամականտրոլը կա, ինքը տզգում ես, ինչ արեցիր, չես կարող ասել։ Կախ էր, զգացիր, հա դու, տես ինքը տասեցիր, չէ, ինչ լավա, որտև մենք իրոք չենք ուզում տպավություն թողնենք, որ դատում ենք, անուշիկ տեմբրում ես, շատ անուշիկ տեմբրում ես, շատ անուշիկ տեմբրում ես, շատ լավ երկեր ընտրե։
գիտես ինչ։ Այ այ այդ պետք է պատրաստ լինել։ Սա այս պահը ինչի է փոխվում the voice, ձայն, այսինքն պետք է մենք ուր լսումներով, ձայնի շնորհիվ ընտրենք մասնակցին։ Մնացածը պատկերացնում ենք, որովհետև տեսանելի արդեն սկսում է ազդել մարդու վրա, նայում է, ուրախանում է, դեռ կախը կարող է չնկատի։ Ես կնկատեմ, բայց այսինքն միջին ունկնդիրը չի նկատի։ Միշտ պետք է լինես կատարյալ քո ամեն ինչում։ Այդպիսին է բեմը։ Նատացա ամեն ինչը լավ էր։ Մերսի։ Ну бывают такие случаи, когда человек такой харизматичный, весь из себя симпатичный, и, ну, ему можно чуть-чуть хуже петь, чем остальным, понимаешь? И так бы хоть я уверена, что это очень харизматичный парень, несмотря на то, что мы не видели. Но вот уже по лицу и по вот этому блеску в глазах уже понятно, что он там на сцене делал. Спасибо. Как было интересно на него смотреть. Но, к сожалению, этот конкурс, он немного более жестокий, чем остальные, и приходится закрывать глаза на внешность и выбирать исключительно по голосу. Мне не хватило, правда. Мне просто не хватило чего-то от вас. А вы тоже не отсюда? Из Москвы. Այս Հայաստանը երկիչ չէ։ Москва. Այս Հայաստանի երկիչները վերջացել են, չէ՞ Москва։ Ինչ է կատարվում։ Сегодня очень здорово. Очень хорошо, прекрасно. Конечно, тоже приятно. Մենք շատ ուրախ ենք։ Մեկիստանը, ոչ եդու։ Շատ ուրախ ենք, որ մեր հայրենակիցները գալիս են։ Իսկ քանի տարի կան էս մոռացանք։ 28։ Ա 28, 28 տարի։ Ամեն ինչ դեռ արժե։ Որ մաքուր երկեի։ Նախ ասեմ, շատ նման էս Դեյվիդ Բիզբալին, իմ սիրած երկիչներից, հա, իսպանացի, որ ես իրան շատ եմ սիրում։ Երկրորդը իսկապես իմ վրա նենց է ազդում էս փաստը, որ իմ գրված երգը դու ընտրել ես։ Շատ շնորհակալ եմ քեզնից։ Շնորհակալ եմ։ Ասխմե։ Չէ, հիմա էդ եմ ուզում ասեմ, բայց դու չանցար, ես շատ տպավորությամբ որ ես եմ մեղավոր կներես։ Չէ, բայց իրականում եթե այս երգով բազմաթիվ մարդիկ անցել են, անգամ անցյալ Հայաստանի ձայնի ժամանակ մարդիկ այն, որ այս երգով անցան, այսինքն նշի, որ երգի պատճառով է։ Դու ինքդ հասկացար, ինչներ վատ, ինչներ լավ, ինձ թվում է, որ շտկես քո մոտ ամեն ինչ լավ է, կարևորը էլի եմ կրկնում, դու պոզիտիվ ես տրամադրված, թեկուզ որ չես անցել։ Ու մենք քեզ կհիշենք քո սենց մազերով ու ժպիտով։ Приходите на голос 4 и приводите своих друзей из Москвы побольше. Удачи вам. Спасибо. Удачи вам. Լավա չէ որ թեկուս չեն անցնում, բայց դա բավարար է։ Չէ, գիտես ինչ է ամենալավը։ Ամենալավը որ ինքը արտիստը հասկանում է ինչն է սխալ արել։ Իհարկե։ Դա էլ շատ լավ բան է, երեխեք ջան, շատ լավ բան։ Իհարկե։ Ինչ կասես մյուս մասնակիցների։ Մյուս մասնակիցներին կասեմ, սրտանց կասեմ, թող 4 այով անց։